105 տարի անցել այն օրից, երբ շուրջ 6 դար մնալով առանց պետականության հայ ժողովուրդը հրճակեց իր անկախ պետությունը, վերականգնեց սեփական հողում ազատ ու անկախ ապրելու իր իրավունքը, Հայաստանի առաջին հանրապետությունը դարձավ Մայիսյան փառավոր հաղթանակների արգասիքը, Սարդարապատի, Բաշապարանի եւ Ղարակիլիսայի հերոսամարտերը մինչեւ այսօր էլ առեղծված է մնում շատերի համար, շատ շատերի, բայց ոչ մեզ համար, իր բազմադարյա պատմության ողջ ընթացքում հայ ժողովուրդը բազում անգամներ է հայտնվել անդունդի եզրին, կանգնել անելանելի թվացող փակուղու առջև, երբ փրկության նշույլ անգամ չէր ուրվագծվում, սակայն իր քաջազուն զավակների խիզախության ու սխրանքի, անզնորացության ու իմաստության շնորհիվ կարողացել է դիմակայել ճակատագրի հարվածներին, հաղթահարել բոլոր փորձություններն ու շարունակել կառուցել իր ապագան։ Այսօր մենք կրկին ապրում ենք վճռորոշ ժամանակաշրջանում և կրկին ստիպված ենք պայքարել մեր լինելիության, ազգային ինքնության պահպանման, հայոցամուր պետականության ապագայի համար։ Մենք չափազանց թանկին ենք վճարել մեր անկախ պետականության համար և պետք է աչքի լույսի պես պահենք ու փայփայենք այն և փոխանցենք հետագա սերունդներին։ Ուրեմն եկեք անհրաժեշտ դասեր քաղենք անցյալիս, բոլորս միասին տեր կանգնենք մեր հայրենիքին, զարգացնենք ու զորացնենք այն, քանի դեռ կարող ենք, քանի դեռ չենք կորցրել մեր սուրբ նահատակներին արժանի լինելու աշխարհի հնագույն քաղաքակրթությունը կերտողների ժառանգորդը լինելու հնարավորությունը։